Հոգևոր ճգնաժամ երևի թե ծագում է այն մարդկանց մոտ, ովքեր որ չգիտեն նախ եւ առաջ իրենց ինքնությունը, չեն ճանաչում իրենց պապերի թողած ժառանգությունը, չգիտեն իրենց պապերի անունները եւ չգիտեն ինչու են ծնվել եւ ուր են գնում։ Եկեղեցին հայ առաքելական ազգապահպանության գլխավոր դերակատարն է։ Ազգի, այսպես ասած, հոգևոր մայրը դա հայ առաքելական եկեղեցին է։ Մասնավորաբար հայ ժողովրդի կյանքից ներս, կլինի Հայաստանում, թե Սփյուռքում։ Ինչքան որ շրջենք, ինչքան որ պտտվենք, կտեսնենք, որ հայ մարդը, ինչպես որ թուղթ է առնում իր ճուտերին իր թևերի տակ, այ այդպես էլ հայ մարդը իր բոլոր միջոցառումները, տխուր թե ուրախ առիթներով կամ հանդիպման վայրը ընտրում են դա հայ առաքելական եկեղեցին։ Առանց փնտրելու ուզում ենք գտնել, առանց բախելու ուզում ենք բացվի։